Այսօր պաշտոնական այցով Երևանը ժամանել Վրաստանի նորընտիր վարչապետ Մամուկա Բախտաձեն, որտեղ նրան դիմավորել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սա երկու հարևան պետությունների ղեկավարների առաջին հանդիպումն է։ Կառավարության վարչակազմի լրատվությամբ դեմարդեմ հանդիպման ժամանակ կողմերը զրուցել են երկու երկրների միջև գոյություն ունեցող բարեդրացիական հարաբերությունների մասին։ Ընդգծվել է տարբեր ոլորտներում Վրաստանի և Հայաստանի միջև համագործակցության նշանակությունը։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Մամուկա Բախտաձեին վարչապետ նշանակվելու առիթով և հույս հայտնել, որ նրա պաշտոնական այցը Հայաստան կնպաստի երկու երկրների միջև գոյություն ունեցող հարաբերությունների խորացմանը։ Մամուկա Բախտաձեն շնորհակալություն է հայտնել Նիկոլ Փաշինյանին հյուրընկալության համար և ուշադրությունը բևեռել Վրաստանում իրականացրած բարեփոխումների վրա։ Դեմարդեմ հանդիպումից հետո կողմերը հանդիպել են ընդլայնված կազմով նախարարների մասնակցությամբ, որտեղ և խոսել են Հայաստանի և Վրաստանի միջև գոյություն ունեցող առևտրատնտեսական կապերի էլ ավելի խորացման ներուժի շուրջ։ Վրացական կողմը հայտնել է պատրաստակամություն ընկերների հետ կիսել հաջողաբար բարեփոխումների փորձը։ Նշենք, որ Վրաստանի պատվիրակության կազմում են արտաքին գործերի նախարարը, շրջակա միջավայրի պաշտպանության նախարարը, խորհրդարանի խոսնակի տեղակալ Գյորգի Վոլսկին, պատգամավորներ Կախաբեր Օքրիաշվիլին, Սամվել Մանուկյանը, Հենզել Մկոյանը և Ռուսլան Պողոսյանը։ Ես ջերմությամբ եմ հիշում իմ այցը, որ կատարեցի Վրաստան վարչապետ ընտրվելուց հետո, և հույս ունեմ, որ ձեր այցի արդյունքում այն լավատեսությունը, որ մենք ունեցանք իմ այցի արդյունքներով Վրաստան, այդ լավատեսությունը կգրգռապատվի։ Վրաստանում ես մեր հարաբերությունների նոր բանաձև առաջարկեցի, որի էությունը հետևյալն է. Վրաստանը, վրաց ժողովուրդը պետք է համոզված լինեն, որ Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի գործողություններում չկա որևէ դավադրություն, նեգատիվ մտադրություն, որևէ սպառնալիք Հայաստանի և հայ ժողովրդի գործողություններում և մտադրություններում, և հայ ժողովուրդն ու Հայաստանի Հանրապետությունը պետք է վստահ լինեն, որ Վրաստանի և վրաց ժողովրդի գործողություններում ու մտադրություններում չկա որևէ դավադրություն, որևէ սպառնալիք և վատ մտադրություն Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի նկատմամբ։ Եվ ես ուզում եմ այսի կապակցությամբ այդ բանաձևը զարգացնել ևս մի այսպիսի նրբությամբ, և կարծում եմ, որ և Հայաստանի Հանրապետությունը և Վրաստանի Հանրապետություն, Վրաստանը իրենց գործողություններում, արտաքին հարաբերություններում պետք է չմոռանան մեր հարևանության առանձնահատուկ բնույթը։ Համենայն դեպս ես վարչապետ ընտրվելու առաջին օրից հենց այսպես էլ վարվել եմ, և համոզված եմ, որ այդպես վարվում եք նաև դուք, և այդպես վարվում են Վրաստանի իշխանության բոլոր ներկայացուցիչները։